Ան Մկրտչյանի մեկնաբանությունը ի դեզ այնս խնդրում որպես իրավաբան, տեսա որ արդեն ծանոթ եք մեր քանի հետ կապված այդ չադեպին, պարոն Մկրտչյան ջան, կուզենայի ձեր գնահատականը որպես փաստաբան, հա, նախ այդ իրավիճակին ինչ գնահատական կտաք եւ նաեւ մասնավորապես ոստիկանության վերջին այսպես 3 գիշերը տեղի ունեցած ոստիկանության կողմից իրականացված գործողությանը, արդեն իսկ տեղյակեք, նախ այդ դեպքին գնահատական ինչ կտաք։ Ես ճիշտ ասած ընդհանրական գնահատական կարող եմ տալ, որ սա հունիսի 3-ի եղած գործի շարունակությունն է, որովհետև կոնկրետ անձը, այդ քրեականի պետը Սերգեյ Մամիկոնյանցը, որի վերաբերյալ ես հաղորդում եմ տվել խոստանգումների հետ կապված, եւ քրեական գործը հարուցրել է, եւ քրեական գործը գտնվում է քննչական կոմիտեի Սարգսյան Յուրայի վարույթում, եւ միայն այն, որ այդ անձը մինչեւ օրս չի կանչվել քննիչի մոտ եւ չի էլ հարցաքննվել, գոնե էլ չեմ ասում, որ նրա նկատմամբ պետք է մեղադրանք արդեն վաղուց առաջադրված լիներ եւ ընտրված լիներ խափաման միջոց կալանավորումը, որովհետեւ հոդվածը ծանր հոդվածների շարքին է դասում, դրա համար այդ անձը հենց դրա համար էլ իմ կարծիքով իշխանության կողմից թողնվել ազատության մեջ, որպեսզի ընդդիմադիրներին շարունակեն լրացնել։ Սա է ամբողջ իրավապահ համակարգի մոտեցումները, այսինքն այստեղ չեն ղեկավարվում նրանով, թե ոստիկանը լավ աշխատում, թե վատ աշխատում, այստեղ ղեկավարվում են միայն այն սկզբունքով, որպեսզի ոստիկանը ընդունակա ցանկացած գնով օրենքը խախտելով, այս դեպքում հանցագործություն կատարելով, թեկուզ եւ անպատիժ մնա, միայն թե ծառայի գործող իշխանության շահերին։ Սա է խնդիրը։ Կենտրոնի ոստիկանության բաժնում Սերգեյ Մամիկոնյանցը ին պաշտպանյալին ծեծել է, հարվածներ է հասցրել, դրանից հետո այդ վիճակում եկել անձամբ ինքը խոչընդոտել է, որպեսզի հիվանդանոցում չպահեն նրան, սպառնացել է բժիշկներին եւ վերցրել տարել է քրեական-տոլարական հիմնարկ այն կալանքով, որը որ դատարանը ոչ իրավաչափը ճանաչել, եւ հիմա այդ անձը դրա համար է շարունակում իր հանցագործ գործողությունը, որովհետև պատասխանատվության չի ենթարկվել, նրան թողել են նույն պաշտոնին, այն մյուսին, որը որ ցուցմունք էր տվել Հրանտ Գորի Խաչատրյանին կարմիր բերետավոր, առաջ են քաշել, դրա համար է սա էլի է շարունակվելու, մենք չպետք է սրա վրա զարմանանք, մենք ուղղակի պետք է կարողանան պաշտպանվել այս հանցագործներից, որոնք որ կրում են ուսադիրներ։ Պարոն Մկրտչյան, անդառնալով մասնավորապես մեր գործընկերոջ Գայանեի դեպքին, ըստ ձեզ սա քաղաքական հետապնդման կոնկրետ ենթատեքստ չի պարունակում, ուստեյության մարմնական վնասված կհասցվել, լրագրողի ազատ խոսքն է փորձվել ճնշվել, ու այն մարդկանց կողմից, ովքեր որ ըստեյության արդեն հայտնի են անունները հանրային ձայն կուսակցության տեղակալնա, հա, նախագահ Արտակ Գալստյանի տեղակալնա, այստեղ որևէ քաղաքական ենթատեքստ ներեք, ով է Արտակ Գալստյանի տեղակալը, ինչ որ ըմբշամարտիկ, գիտեք, ես տվյալ դեպքում ստեղ խնդիրը չի գնում, թե սուբյեկտը ով է իրավախախտում կատարելու, եւ այստեղ եկեք տարանջատենք, կարողանա լինել հանրային ձայնից, կարողա լինել ՀՀԿ-ից, ենթադրենք կամ ընդհուպ մինչեւ ԿՊ-յական լինել, այստեղ բացարձակ դա որևիցե նշանակություն չունի, մենք այստեղ պետք է գործ ունենանք եւ մեկնաբանելիս խոսենք լրագրողական գործներության խոչընդոտելու մասին, այստեղ մենք պետք է խոսենք կոնկրետ անձի հանդեպ հանցագործ ոտնձգությունների, իսկ թե ով է այդ սուբյեկտը, մենք այստեղ պետք է ոչ քաղաքականացնենք, ոչ էլ ասենք, թե
կապենք երրորդ անձանց հետ, մասնավորապես թվարկացած կուսակցությունների։ Այստեղ շատ կարևոր է, որ նախ անձը գտնվել այնտեղ իր մասնակիտական գործունեությունը իրականացնելուց, երկրորդը իր նկատմամբ ոտնձգությունները կատարվել իր անձի իրավունքի, առողջության և կյանքի հենց կապված իր մասնակիտական գործունեության հետ։ Եվ սա շատ ցավալի է, որ իշխանությունը, որը կոչված է հենց հատկապես ԿՊՆ կրում սրա պատասխանատվությունը, անկախ նրանից, թե ոտնձգությունը որ կուսակցության անդամի կամ անհատի կողմից է կատարվել, այստեղ քաղաքական մեծամասնությունը պետք է քայլեր ձեռնարկի, որպեսզի անկախ նրանից, թե լրագրողը խոսում է այնպիսի բաներ, որոնք որ իրանց դուրը չի գալիս, թե ինչ ինֆորմացիա է գալիս եւ ինչ լույսի ներկա, լրագրողը պետք է պաշտպանված լինի։ Եվ վերջին հարցը, պարոն Մկրտչյան ջան, չչայության ձեր համբերությունը, այ գիշերը, որ 11-ից կես գնացել են կոնկրետ դեպքով, հա, ոստիկ առանց ոստիկանապետի իմացության, տվյալ դեպքում հնչեղ է ամեն դեպքում գործը եղել, լուսաբանվել է, հա, առանց ոստիկանապետի իմացության հնարավոր են ոստիկանները կարողանային նման ապօրինի գործողությունների դիմային։ Կարծում եմ քերականի պետ Մամիկո Սերգեյ Մամիկոնյանցի դեպքում հնարավոր է, որտեղ Սերգեյ Մամիկոնյանցը արտոնյալ բաներ ունի, արտոնյալ հնարավորություններ ունի այդ բաժնում, եւ ճանաչելով ոստիկանապետին, կարծում եմ, որ ոստիկանապետի առաջին քայլը, ինչը որ պետք է լինել, դա Մամիկոնյանցից ազատվելն է, սակայն նրա հովանավորները չեմ պատկերացնում, թե ովքեր են, որ Արմա Պապոյանի պես ոստիկանապետը չի կարողանում դրանից ազատվի եւ նորմալ քրեականի պետ ունենա։ Իսկ ով է քրեականի պետի հովանավորը, պարոն Մկրտչյան։ Կարող եմ միայն ենթադրել, որ ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաներ կամ պաշտոնյա ըստ հավանականության, որովհետև այն միջադեպը, որը որ նախկինում էր եղել Սերգեյ Մամիկոնյանցի հետ, արդեն իսկ առիթ էր, եւ նա քրեական գործով, ասում եմ, առնվազն նախկին քրեական օրենսգրքով պետք է ունենար կասկածյալի կարգավիճակ, իսկ ներկայիս օրենսգրքով արդեն պետք է մեղադրյալ լիներ, եւ այն որ Քարամյանի հիմնարկում նա չունի մեղադրյալի կարգավիճակ մինչ օրս, խոսում է նրա մասին, որ նա ունի հովանավորներ։ Իսկ ինչ վերաբերվում է ոստիկանապետի իմացության, ես ենթադրում եմ, որ ցեղ ավելի շատ գործ ունենք, սա էլի իմ անձնական ենթադրությունն է, ավելի շատ գործ ունենք քրեականի պետի ինքնագործնեության հետ, որը որ ըստ հավանականության ոստիկանապետին ոչ տեղեկացրել է, ոչ էլ թույլտվություն է հարցրել, հակառակ դեպքում պետք է համապատասխան գրավոր զեկուցագիր լիներ կամ հրաման, որը որ նա կատարել լինել, նման բան իմ կարծիքով համոզված եմ, որ չկա։ Այսինքն ավելի շատ քնչական կոմիտեի ղեկավարի կողմից է այդ հովանավորությունը ամեն դեպքում կարելի ենթադրել։ Քնչական կողմից հովանավորությունը քաղաքական է, իսկ ոստիկանությունում նա առ երևույթ պաշտոնական հովանավորություն ունի, որովհետև նման հանցագործին պետք է ուղղակի դատել խոշտանգումով, ոչ թե թողնել, որ շարունակի եւ նոր հանցագործություններ կատարի, որովհետև Սերգեյ Մամիկոնյանցի առարկը ես գնահատում եմ ոչ թե զանցանք, այլ հանցանք, դա պաշտոնական դիտավորյալ շարունակական գործող վարչապետին հաջողանալու, աչքի ընկնելու համար կատարում է այդ հանցագործությունները, ոչ թե իր ծառայական պարտականությունները, որպեսզի առաջ խաղացում ունենա իր ծառայության մեջ, եւ ես ենթադրում եմ, այս առումով նա իր ամիջական բաժնի ոստիկանապետի հետ ունի մրցակցություն եւ ցանկություն զբաղեցնել նրա տեղը։ Շատ շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան, շնորհակալ եմ, շատ կներեք անհանգստացնելու համար ձեզ, շնորհակալ եմ։